Դիտի դրասնելու համար ընկերությունը մեկարթեն հայտարարեց օրերս, որ պատրաստվում է ներկրել առաջին խմբականակը, ընդհանրապես կասեք այս փուլում ինչ գործընթացը, ինչ փուլում է։ Գործընթացը, տեսեք, ազատականացման գործընթացը նախորդեց այն իրավիճակին, որ այսօր կա, եւ մենք բազմաթիվ քննարկումների եւ նաեւ գործարար միջավայրի եւ գործարարների հետ քննարկումների արդյունքում գնացինք այն իրավական փոփոխություններին կամ իրավական կարգավորումներին, որ ազատականացրեցինք ընդհանրապես ԱԴՄ-ի դաշտը։ Եվ ցավոք սրտի, այո, մեկ ընկերություն կա, որ ինչպես դուք ասեցիք, արդեն հայտարարել է, որ ունենալու է որոշակի խմբականակ։ Մենք կուզեինք, որ ոչ թե լիներ 1-ը, լինեին 11-ը կամ 101-ը, եւ այդ գործընթացը լիներ ոչ թե հիմա, այլ լիներ, ասենք, 6 ամիս կամ 5 ամիս առաջ։ Իրենք ասում են, որ ՊԵԿ-ը խոչընդոտներ էր ստեղծում նախորդ տարին։ Խոչընդոտներ չի ստեղծել, եթե այդպիսի հայտարարություններ կան, կուզեմ, որ փաստեր ներկայացնեն, որտեղ այլապես մենք դա կհամարենք ուղղակի պարզ ու պրիմիտիվ հերուրանք։ Ինչ կա այդպիսի բան։ Իսկ պարոն Անանյան, այդ 60,000 դրամից ՀԴՄ-ները հիմա ինչու չկան, ի՞նչ նախանդիրը, որ ՊԵԿ-ի երկու կամ դե վարչապետը հայտարարել էր, որ 60,000-ը պետք է լինեն, չէ՞։ Բայց մենք ունենք քանակություն, որը սպառվել է, մենք Մենք չենք ներկրում, մրցույթ ենք հայտարարել, մրցույթի արդյունքները կարծես թե ամփոփվել են, բայց մրցույթի հետ կապված որոշակի ճշգրտումներ կան, որ մենք հարցում ենք կարել պատասխանատու մարմին եւ սպասում ենք պատասխան։ Եթե ազնվորեն ասեմ, որ մենք հակված չենք նոր խմբականակ ձեռք բերելու, այնքան ժամանակ, ну, համենայն դեպս այսպես է մեր դիրքորոշումը, թե այս ժամանակ կլինեն գործարարներ, որոնք կլցնեն շուկան համապատասխան տեխնիկական հնարավորություններ ունեցող ԽԴՄ-ներով, մենք կվերանայենք մեր գնում կատարելու բանը, ցանկությունը, բայց գնում մենք կկատարենք այն ժամանակ, եթե բիզնեսը չարձագանքի ազատականացման մեր բանը քաղաքականությանը։ Տեսեք, մենք ազատականացրել ենք, բայց բիզնեսը չի արձագանքել։ Մենք հիմա ունենք այսօրվա դրությամբ ավելի շուրջ մոտ արդեն 10,000 հայտ դիմումներ 10,000-ին արդեն ինքը, որը որ մենք չենք կարողանում բավարարել, ունենք շատ սահմանապակ քանակություն, եւ այդ սահմանապակ քանակությունը միմիայն տրամադրում ենք սահմանամերձ շրջաններում, տարածաշրջանում գործունեություն իրականացնելու։ Այսինքն ներողություն, ինձ դիմում են օրինակ սպառողներ, ասում են, ես դիմում եմ ՉԿ ՀԴՄ, հիմա որ հարկային տեսություն մտնի տեսնի առանց ՀԴՄ-ի աշխատում, չի դուքան։ Չէ, տեսեք, մենք այսօր միջև վերջերս ապահովում ենք միայն այն դիմումները, որոնք որ նոր ստեղծված կազմակերպությունների են, չունեին ՀԴՄ-ներ, այդ հսկիչ դրամարկան մեքենաները միայն նրանց էինք տրամադրում, հիմա այս վերջի մոտավորապես 10 օրն է, որ մենք ընդհանրապես սպասարկում ենք միայն սահմանամերձ գոտիներում, սահմանամերձ տարածաշրջաններում գործունեություն իրականացնողներին, քանի որ մենք պարտավոր ենք իրենց անվճար տրամադրել հսկիչ դրամարկային մեքենա։ Եթե կազմակերպությունը չունի ՀԴՄ, ցավոք սրտի չի կարող իրականացնել այդ գործունեությունը։ Բայց իհարկե, մարդու բիզնեսը կանոն է, խանութ է բացել, ուզում է տնտեսական գործունեություն իրականացնի, հարկ վճարի պետությանը, ու չկա։ Շատ լավ, չեն քայլեր գործարկել բաներ ժամանակին ու չեն վերել հսկիչ դրամարկային մեքենաներ եւ չեն այդ գործունեությունը չեն իրականացրել, կառավարությունը մաքսիմում կարող էր մեկ գնում էլ հայտարարել ու գնալ էր գնում արել կատարել բերել, բայց կառավարությունը այսինքն հիմա ես տտես կարող եմ, դուք ազնիվ չեք եւ սխալ հայտարարություն եք անում, որտեղ դուք չեք տիրապետում իրականությանը, որտեղ ընկածություն չունեք, չունեք դրա համար չենք տալիս, թող գնան ձեռք բերես շուկայից։ Ով որ ազատականացման ջատագով էր եւ ուզում էր եւ ասում էր, որ մենք ունենք, թող բերեին անեն։ Ով ունի մեր, պետությունն ունի մեր։ Պողոլական տնտեսվարող, իմ եւ ձեր նման տնտեսվարող ինչ մեղք ունի, որ ինչ որ մարդիկ հայտարարություններ են արել։ Ինչ որ մարդիկ չի, դրանք մարդիկ էին, որոնք որ ցանկություն ունեին այդ ոլորտում գործունեություն իրականացնեին։ Մենք ունեինք մոտավորապես որոշակի պաշար հսկիչ դրամարկային մեքենաների, մեզ թվում էր, որ այդ պաշարը կհերիքի մեզ, կբավականացնի, որպեսզի մենք այս
ժամանակաշրջանի պահանջները բավարարենք, միջև որ բիզնեսը ստազդակները ստանալով բիզնեսը ապահովի համապատասխան խմբականակով։ Հիմա մեր պաշարները ավելի շուտ է սպառվել, բիզնեսն էլ մեր սպասածից չի արձագանքել։ Այո, իրավիճակ կա, որը լավ իրավիճակ չի, բայց այս իրավիճակը մենք պետք է հաղթահարենք։ Դուք անջելու են նրանք պարոնանանյանով իրավիճակը պատրաստ լինեի կայքի։ Մենք հաշվարկել ենք, մենք մեր հաշվարկներում չենք սխալվել, բայց մենք նաև ակնկալում ենք, որ դիմացը, այսինքն բիզնեսը եւս համապատասխան ազդակ պետք է աներ եւ հսկիչ դրամարկային մեքենաների մոդելներ պետք է բերեին մեր մոտ հավատարմագրելու, որը տեղի չի ունեցել։ Ովքեր չունեն, ի՞նչ են անել։ Կամ խուսափել են, կամ չեն կարողացել իրենց սխալը։ Ովքեր չունեն, ի՞նչ ձեր։ Ով որ հսկիչ դրամարկային մեքենա չունի եւ իրականացնելու է գործարք, այո, իրենք տուգանվելու են։ Դեռևս տարես քաղաքացիական։ Բակուղու առաջ չենք կանգնեցրել մենք։ Իրավիճակ է, կա օրենսդրական պահանջ, որ պետք է ՀԴՄ լինի, եւ կար հանրային պահանջ, որ պետք է ՀԴՄ-ն ազատականացվի, ազատականացրել ենք։ Հիմա դուք ինչու՞ չեք արագ գնում կատարում։ Եվ ասացիք, որովհետեւ եթե հակված չեմ, որովհետեւ այ այդ բիզնեսմենը, որ հայտարարել է, որ ես բերելու եմ 9000-ը օրինակ խմբականա, եթե ես գնում կատարեմ, կխաթարեմ իր բիզնեսը։ Կարող է բարձրացնել, որ 60000-ը հնարավոր չի բերել։ 60000-ով ես չեմ իմանում հնարավորա թե չէ, մենք 160000 արժողությամբ պետք է վաճառեինք 60000-ով։ Պետությունը շուրջ 100000-ի ու 98000-ը վերցրել էր իր վրա որպես սուբսիդավորում։ Այդպիսի որոշում էր կայացվել, բայց դա չեր նշանակում, որ հնարավոր է մոդելը առնել 60000-ով։ Այո, կան մրցույթի մասնակիցներ կան, որ ներկայացրել են հայտում արժեքային ինչ որ բաներ կան սահմանված, որը 60000 չի, բավականին ավելի թանկ է եւ շատ ավելի թանկ է։ Բայց այնտեղ կա տեխնիկական խնդիր, որ մենք հիմա իրավունք չունենք այդ գնումը կատարենք, որովհետև կա խնդիրներ։